Վաղ առավոտյան քիշնև Երևան չվերթով հայրենիք վերադարձան ազատ ոճային հայ ըմբիշները։ Հավետնա Կուրզինյանի գլխավորած ընտրանի փետրվարի 16-18-ը Ռումինիայի մայրաքաղաք Բուխարեստում մասնակցում էր Եվրոպայի առաջնությանը, որտեղ ոսկե մեդալ էին նվաճել Արսեն Հարությունյանն ու Արման Անդրեասյանը, բրոնզե մեդալակիր էր դարձել Մեժլու Մեժլումյանը։ Ազատ ոճի ըմբշամարտի Հայաստանի հավաքականին զվարթնոցում դիմավորեցին հարյուրավոր մարզասերներ։ Եվրոպայի քաղաքի չեմպիոն Արսեն Հարությունյանը լրագրողների հետ զրույցում նշեց, որ ամեն ոսկե մեդալ մեծ դժվարությամբ է տրվում, դրանց հասնելու համար բարդ ճանապարհ է անցնում։ Պատրաստ եմ այդ դժվար ճանապարհը 10 անգամ ավել անցնեմ, մենակ կարողանամ օլիմպիական ոսկի ունենամ։ Աշխարհի առաջնության երրակի բրոնզե մեդալակիրը նշեց, որ հոգեբանական առումով ծանրային թուրք և ադրբեջանցի մրցակիցների հետ գոտեմարտերը։ 24-ամյա ըմբիշը կիսաեզրափակիչում 1 րոպե 28 վայրկյանում 10-0 հաշվով հաղթել էր ադրբեջանցի Իսլամ Բազարգանովին, իսկ ոսկե մեդալի համար գոտեմարտում ընդամենը 52 վայրկյանում նույն առավելությամբ հաղթել էր թուրք Յունուս Բասարին։ Մտնում էի գորգ նրանց հետ, հոգեբանորեն ծանր էր, բայց որ ասեմ վարդատրվե հաղթանակը, ոչ։ Եվրոպայի նորընտրա չեմպիոն Արման Անդրեասյանն էլ ընդգծեց, որ նախկինում թերությունների պատճառով չէր կարողանում նվաճել ոսկե մեդալ։ 24-ամյա ըմբիշը շեշտեց. «Շատ մեծ աշխատանք էին կատարել. Ուրախ եմ նաև նրա համար, որ ինչքան աշխատեցի, այդքան ստացա. Կշարունակեմ նույն ոգով, որպեսզի շտկեմ թերություններս, գնամ չեմպիոնական տիտղոսների հետևից»։ Անդրեասյանը խոսեց նաև եզրափակիչում վերջին վարկյաններին տարած կամային հաղթանակի մասին. «Միջև վերջի վարկյաններս հավատում եմ, որ աչք անելու եմ ու ստացվեց մոտս ու չեմպիոնության համար էի գնացել ստեղից»։ Բրոնզե մեդալակիր Մեժլու Մեժլումյանն էլ նշեց, որ ավելի լավ արդյունք կարող էր գրանցել Եվրոպայի առաջնությունում։ «Առաջին Եվրոպայի առաջնություններ մեծ հասակներում լավ էի պատրաստվել, ինչ կանենք կփորձենք մյուս անգամ մեդալի գույնը փոխենք ոսկով»։ Ազատ ոճի ըմբշամարտի Հայաստանի հավաքականն աշխարհամասի առաջնության թիմային պայքարում գրավել էր 4-րդ տեղը։ Նարեկ Արոշանյան, Freenews, Ազատ լուրեր։